Ֆորտունա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ, ես Գոհար Մովսիսյանն եմ, բարև ձեզ։ Այսօր լրու մարզպետ Արթուր Նալբանդյանը անցեկացրել քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Ինչպես միշտ, այս անգամ էլ մարզպետին են դիմել բազմազան հարցերով, որ հարցերի դեպքում է Նալբանդյանը աջակցություն խոստացել, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելություն, որին մասնակցեց ավելի քան 40 քաղաքացի մարզի տարբեր տարածաշրջաններից։ Ընդունելությանը ներկա են նաև մարզպետանի ոլորտային պատասխանատու աշխատակիցներ։ Սոցիալական աջակցության խնդրանքով եկած քաղաքացիներին մարզի ղեկավարը պատրաստակամություն հայտնեց ֆինանսական աջակցություն տրամադրել, նրանց օրդորելով դիմումներ թողնել մարզպետարանում։ Բուժօգնություն ստանալու ակնկալիքով եկած քաղաքացիներին էլ ևս դրական պատասխան տրվեց, հարցյալ հորդորելով գրել դիմումներ, որոնք կքննարկվեն համապատասխան մարդկանց հետ։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու հանդիսացող բնակիչներին մարզպետը պատասխանեց, որ մինչև 2018 թվականը խնդրին ամբողջական լուծում կտրվի, իսկ ահա բնակարանային պայմանների բարելավման կոմունալ կենցաղային հարցերով եկած բնակիչներին վերջինս առաջարկեց դիմել իրենց համայնքների ղեկավարներին։ Նկուղային հարկի ջրի համար դիմեցի մարզպետին, ասավ, ես քաղաքապետին ասել եմ, գնացեք ձեր շենքին ներքին հարցերով դիմեք քաղաքապետին։ Հիմա գնամ քաղաքապետի մոտ, տեսնեմ 4 մետր նկուղային հարկում ջուր ունենք, մեր շենքը առաջի հարկ չկա, հաշվում է երկրորդ հարկից, որովհետև առաջի հարկը լրիվ քանդած է, պատել են, այդ պատուհանները պատել են, որպիսի երեխեք չվնասվեն, չընկնեն։ Աշխատանքի տեղավորման հարցով դիմած քաղաքացիներին մարզպետ Նալբանդյանը խոստացավ հնարավորության սահմաններում օգտակար լինել, կոչանելով նաև ուսումնասիրել թափուր աշխատատեղերը։ Ընդունելությանը ներկա են նաև Վանաձորի 26-րդ դպրոցի ծնողները, ովքեր դպրոցի օպտիմալացման խնդրով դիմում էին մարզի ղեկավարին։ Արման Սարգսյանի 2 երեխաներն այդ դպրոցում են սովորում, ասում է, առաջադիմությունն ապահովում է դպրոցը, նշենք, որ այստեղ սովորում է 30 աշակերտ, և դպրոցը կառավարության որոշման համաձայն հնարավոր օպտիմալացման առջև է կանգնած։ Վերջինիս խոսքով իրենք դիմել են կրթության և գիտության, նաև պաշտպանության նախարություններ, խնդրի լուծումը դեռ չկա։ Համաձայն չենք դեմենք, որ դպրոցը փակվի, որովհետև այնտեղ երեխաները արդեն չեն կարողանա տարբեր դպրոցներ հաճախեն, ծմեր կա, տրանսպորտները լավ չեն աշխատում և շատ դժվար կլինի երեխաներին հասցնել, ասենք, մեր ուզած կամ իրանց ուզած դպրոցը։ Մարզպետին դիմում ենք խնդրանքով, որ հարցը վերանայի և չեղյալ համարեն դպրոցի փակման հարցը։ Մարզպետը ասաց, որ հարցը ոչ բացասական է, ոչ դրական, ոչ մի բան չեմ կարող պատասխանել, եկող շաբաթվա մեջ կպատասխանենք։ Բոլոր քաղաքացիներին օրենքի սահմաններում տրվեցին սպառիչ պատասխաններ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Արտվաշենի անկման 25-րդ տարելիցին նվիրված միջոցառում է տեղի ունեցել Լոռու մարզկենտրոնում։ Արտվաշենցիները հավաքվել են ոգեկոչելու այն հերոսների հիշատակը, ովքեր կյանքի գնով էին պաշտպանում հայրենիքը։ Սա նաև ուխտի օր է, արտվաշենցիները հավատացած են, որ մի օր հերոսական հողի ու ջրի տերը նորից իրենք են լինելու։ 1992 թվականի օգոստոսի 8-ը անջնջելի հետք թողեց արտվաշենցիների կյանքում։ Ուղիղ 25 տարի առաջ այդ օրը ընկավ հերոսական գյուղը։ Ամեն տարվապես այս տարի էլ հարյուրավոր արտվաշենցիներ Հայաստանի տարբեր մասերից, ինչպես նաև արտերկրից հավաքվել են արտվաշենի հավերժությունը խորհրդանշող կոթողի շուրջ։ Ոգեկոչելու անմեղ զոհերի և հերոս մարտիկների հիշատակը, ինչպես նաև իլուր աշխարհի ավետելու, որ չնայած ընկավ արտվաշենը, բայց արտվաշենցին կա, նա ապրում և արարում է իր փոքրիկ հայրենիքը, նիկը մի օր վերագտնելու իղձը հոգում պահած։
Ավելի քան 140 տարվա պատմության ընթացքում ոչ մի թուրք ոտք չէր դրել Արցվաշեն բազմաթիվ անգամներ, գյուղը դիմագրավել էր ազերիների հուշկու հարձակումներին, բայց 1992 թվականին կարելի է ասել առանց դիմադրության գյուղը հանձնվեց, չնայած որ արցվաշենցիները զենքը ձեռքներին կրվի հրամանի էին սպասում։ Մեր հաղթանակած պատերազմի ամենամեծ պարտությունը եղավ Արցվաշենի կորուստը, ասում է պատմաբան արմատներով արցվաշենցի Յուրա Խուլյանը, և հույս հայտնում, որ ժամանակը իր ճշգրտումները կմտցնի Արցվաշենի անկման իրական փաստերը վերհանելու հարցում։ Այսօր էլ Հայաստանի հյուսիսարևելյան սահմանը պաշտպանվում է արցվաշենցի քաջորդիների կողմից։ Ներկաները նախ ծաղիկներ ու ծաղկեպսակներ խոնարեցին Արցվաշենի հավերժությունը խորհրդանշող հուշակոթողին, ապա մեկ րոպե լռությամբ հարգեցին արցախյան գոյամարտին ու ապրիլյան քարորյա պատերազմին իրենց կյանքը հայրենիքի զոհասեղանին դրած հայորդիների անմահ հիշատակը։ Ոգեկոչման արարողության ընթացքում ներկայացվեց նաև Արցվաշենի անցյալն ու ներկան բերհանող տեսաֆիլմ։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Թողարկման այս հատվածում տեսանյութ բարեհաջող ավարտված սկաուտական ճամբարի մասին, որը նախաձեռնել էր Հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Հագեցած բանակումն ավարտվել է Խարույկա հանդեսով և Հարիսայի հյուրասիրությամբ։ Հայկական լեռնաշխարի մի գողտրիկ անկյունում թեժ լեռան հովտում փոքր հայրենիքի մեծաթիվ զավակները աշխարի տասնյակ երկրներից կրկին առիթ ունեցան միմյանց հանդիպելու, Հայաստանը տեսնելու, հայոց լեզվին, մշակույթին ու պատմությանը հաղորդակցվելու։ Հաջորդ քայլը ավանդական դարձած սկաուտական Հարիսայի արարողությունն էր։ Աշխարի 4 ցայքերից եկած Սփյուռքի մեր հայրենակիցները իրենց հետ բերել են իրենց համայնքների ավանդույթներն ու խոհարարական գաղտնիքները, որոնք և համադրվեցին մեկ խոհանոցում։ Հյուրասիրելու համար իրենց հյուրերուն այս հերիսան կհամտեսեցնեն։ Շնորհակալություն հայտնեմ աշխատողներուն բոլոր, վարձկերիդ կատար շատ համով եղած է։ Մենք այնիշ, որ ավանդական ներքիմքին համ ունինք, ամենը մեջն է։ Եվ ասենք օրհնված է, որ մեր գղերը վարդապետը օրհնեց, և բոլոր ժողովուրդը քող է, շնորհակալ ենք, վարձկերիդ կատար։ Ավանդույթի համաձայն ամեն տարի ուրեմն հավաքում են թե ծնողները, թե ղեկավարները և թե սկաուտները, և գրեթե 2 գիշեր շարունակ ուրեմն եփում է այս Հարիսան։ Հարիսայի օրհնության և Հարիսայի ճաշկերույթի նպատակը զուտ ուրեմն ջերմորեն հայ հետ շփվելն է, և կարողանանք ուրեմն կենտրոնանալ հայ մայր հողի վրա, Հայաստանի վրա։ Շատ համեղ է ցերկենուն տալար ծնողներուն։ Շատ համեղ է, շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն մի կազմակերպած միջոցառման համար, շատ համեղ էր։ Շատ լավ, անցյալ նախորդ տարիները միշտ լավ է եղել։ Ուրմունքից արդեն շատ ախորժալի է։ Այո, շատ համով էր։ Այո, ամեն տարի ես կշիրեմ, այս տարի եկեմ համտեսելու, շատ համով են սարքել, այո։ Հիմա ներգաղթանակավան 700-ից ավել մարդ կա, որոնց համար այս տարի Հարիսան պատրաստեց մեր 3 կարավելերը, ամեն տարի մեր ծնողած անսնախուպն է կազմակերպում, որը մեր սկաուտների ծնողներից են։ Այս տարի ինքն իրենց նվեր մեր կարավելների կողմից, որ մենք պատրաստենք 3 կարավելները, մեր մեծ սկաուտարն ուշներ, այսինքն իրենք պատրաստեցին, որ այս տարի մեր ծնողացը կան և հանգիստ անցկացնեն։ Հարիսան արդեն 10 տարվա ավանդույթ, ինչպես կա Խարույկի վրա աշխատում, 2 օր աշխատանք կա գնում դրա վրա։ Պարկ աստո գրգին հաջողվեց և համեղ էր, հույսով եմ, որ բոլոր արդեն լավ ժամանակ անցկացնում են։ Ըստ սովորության ամեն սկաուտները բանակում ընթացքին մանավանդ գիշեր, որ ելնում է Խարույկ են վարում, և այդ Խարույկի իմաստը մտերմություն է, և այսպես են ասում, որ իրանց մեջ, եթե անախորժություն, խոսք ու զրույց ավ առաջացե օրվա ընթացքին, ամեն տրանք գցում են կրակի մեջ, վառում են, այրում են, մեջից տետում են, և ամեն ինչը սկսում են նորից, և նույնպես մտերիմ և իրար հետ ընկերաբար շարունակում են բանակում։ Հոբելյանական 10-րդ Խարույկա հանդեսի օրը պատանի սկաուտների ձեռքերով պատրաստված, եկեղեցականի կողմից օրհնված ու մատուցված Հարիսան հանդեսելուց հետո Անդրանիկ բանակումի սկաուտներն ու հյուրերը շարժվում են դեպի դրոշները, հանդիսավոր պահն է մոտենում, թմբուկների զարկերի ներքո ժքերթը դասավորվում է ու հնչեցնում խմբային կոչերը։
Ամենքի հայացքները դեպի բարձրացող դրոշներն են ու դեպի տասնամյա վաղեմությամբ բանակումի հիմնադրման օրերը։ Հիշում են, թե տարիներ առաջ Հայկական բարեգործական ընդհանուր միության անդամների ինչպիսի ջանքերով իրականություն դարձավ երազանքն ու ինչպես Անդրանիկ սկաուտական բանակումը վերածվեց ընկերության, բարեկամության, հայրենասիրության ու անգամ ընտանիքի հիմնման արահետ։ Այսօր նույն բանակավայրում է հոբենթմենականների մի քանի սերունդ, որ պատրաստ է այս ավանդույթը շարունակելու տարիների վեր։ 10 տարիներու ընթացքին տասնյակ երկիրները մեր սիրելի միության սկաուտները կողքովի եղած են։ Եվ այդ եղբայրությունը, եւ բարեկամությունը, եւ մդերմությունը, որը սկսած է այս բանակումի ծրագիրներով, մինչեւ այսօր կշարունակվի, նույնիսկ ամուսնություններ գլան, հաստը այսօրվա զույգերն են, 85 զույգ ամուսնացած զույգեր, բանակումի մեջ ծանոթացած զույգեր, եւ հուսանք ընտանիքները կշատնան, հայ ընտանիքները կշատնան, սկաուտներով, արենիշներով կսկսին, Վերջը այդ սկաուտ արենիշները քայլիկներ եւ արձիկներ աշխարհ կբերեն եւ բանակումը կշարունակվի տասնյակներ։ Շնորհակալություն։ Հոբենթմենի ողջ ընտանիքի կողմէ սրտանց կշնորհավորեմ Անդրանիկ բանակումի դասամյակը։ Իսկապես իրադարձություն է այսօր, քանի որ ինչպես եղբայր Ռայմոնդ եւ եղբայր Գևոր կսին 10 տարի առաջ երազմն էր, որ իրականություն դարձավ։ Բոլորիս համատեղ ջիքերով, նվիրումով, աշխատանքով եւ վստահ եմ, որ հարաճիկա դասնամյակներուն նույնպես այս հողը, հայրենի հողը, այս քեղատեսիլ վայրը, այս բանակավայրը, հարազատ վայրը պիտի դառնա մեր աշխարհադարած մասնաճյուղերուն։ Եվ այսօր ուրախ եմ, որ դարձյալ մեզ հետ են Հայաստանի խումբը, Լիբանանի խումբը, Իրաքի խումբը, Ջավախի խումբը եւ Թբիլիսիի խումբը։ Եկեք ողջունենք բոլորը եւ վստահ ենք, որ հարաճիկա դարիներուն շատ ավելի մեծ թիվով մասնակցություն պիտի ապահովե այս բանակավայրը։ Շնորհավոր եւ բարի երթ։ Բանակումի հիրաժեշտի խարույկը հանդեսը լավ առիթ էր հիշելու ու վերսին արժևորելու հայրենադարձությանը նպաստող ճանաչողական, բարեսիրական այս գործի ընթացքն ու պատողները, գնահատելու այն մարդկանց, ովքեր բանակումի հիմնադրման, սկաուտական շարժման զարգացման ու կայացման գործում իրենց ավանդն են ունեցել։ Այսպես արարողակարգային մասում արդեն շնորհակալանքի ու Անդրանիկ սկաուտական բանակումի տասնամյակի կապակցությամբ առի երախտագիտություն հոբելյանական մեդալների են արժանանում ներկա գործիչները, նաև հոբենթմենի կենտրոնական վարչական ժողովի անդամները, ատենապետերը եւ այլ երախտավորներ։ Ամենամեծ ուշանվերը որն է ձեզի համար, այս երեխեքի ժպիտը, այդ ներուն, այս երիտասարդներուն իրար մով հպարտանալու, իրար մով մտերմանալու, միասին այս բարեկամությունը, որ կսկսի եւ չի վերջանար, այս է մեր ամենամեծ հուշանվերը, մեր ամենամեծ քողնակությունը։ Երբ գրեցնենք Արժանտինեն, Ֆրանսայեն, Ուրուգվեյեն, Բաղդադեն, Լիբանանեն, մստիկ ներգուքան շատեր հայկական դպրոց չեն կացած, Հայաստանը գրեցնեն երկրորդ, երրորդ օրը նստած շատրվաներունոն Երևան, այստեղ Զարինդակ, գսեն իրարու հետ խոսածադենին, ես շատ սիրեցի Հայաստանը, գուզեմ քալ ոս ապրիլ։ Մեր ամենամեծ նշանը, ամենամեծ հուշանվերը եւ մեդալը այս նախատասությունն է։ Այս նախատասությունը իրենց ինքնապող կսեն, ոչ մեկը իրենց կարծնե։ Մենք այս երդասարդներուն, այս բզիկներուն սրտերուն մեջ հայրենասիրությունը կփորակրենք։ Իսկապես ուրախ ենք, շատ ուրախ ենք, հպարտ ենք, շատ արագ է անցել այս 10 տարին, կարծես թվում է, թե 3 էր, որ հիմնակարերն էինք տնում այս ծրագրի եւ վստահ էինք, հենց հիմնադրման ժամանակ էլ վստահ էինք, որ դա դևական է լինելու եւ այսօրվա բանակավայրի այս խարուգը հանդեսը ապացույց է, որ այս աշխատանքը, որ մենք նախաձեռնել էինք, իսկապես լավ հիմքերի վրա է դրված։ Երիտասարդությունը տարբեր երկրներից ամեն տարի գալիս է այստեղ,
վայելում է բնությունը, լիցքավորվում է հայրենասիրությամբ, եւ դա մեր գլխավոր առաքելությունն է, կապել նրանց հայրենի հողին, Հայաստանին, հայրենիքին, եւ դրանով իրենք հպարտ ներշնչված վերադառնան իրենց ծննդավայրերը։ Խարույկը վառելու արարողությանը հաջորդեցին մարզամշակութային ցուցադրական ելույթները։ Սկաուտներն ու արենուշները վազեցին, ցատկեցին, երգեցին ու պարեցին։ Վերջում ամենքը խարույկի մոտ միավորվեցին ազգային պարի շուրջ։ Եվս մեկ Անդրանիկ սկաուտական բանակումի հոբելյանական 10-րդ խարույկահանդեսն ու սկաուտական բանակումը պատմության գիրկն անցան՝ հուշերում թողնելով նոր ընկերներ, հաճելի ու հետաքրքիր պահեր, զբոսանքներ ու ճամբարական առօրյա, հաջորդ տարիներին կրկին Մայր Հայաստանի գրկում հավաքվելու հրավերքով ու խոստմամբ։ Հերմինե Յավրյան, Զարքիս Գոքորյան, Արայն Ավաքյան, մոլորակ։Այսպիսին էր մոլորակն այսօր, շարունակեք հետևել Ֆորտունայի ընթացքին, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։